Ես աշխատավարձը ստանում էի Սբերկասայից։ 2 միլիոնից ավել մնաց, դες կորավ։ Բայց գումարը կորավ։ Խորհրդային Հայաստանում ավանդները պահվում էին Խորհրդային Սոցիալիստական Հանրապետության Միության խնայ բանկում, որը վերահսկվում էր պետության կողմից։ 1991-ին ԽՍՀՄ-ի փլուզումից հետո այդ ավանդները սառեցին, քանի որ Հայաստանը սկսեց գործածել դրամը։ Ռուբլու արժեզրկումն ու բարձր ինֆլյացիան հանգեցրին ավանդների փաստացի կորստին։ 2006 թվականին կառավարությունը փոխհատուցում տալու մասին որոշում ընդունեց։ Բաժանենք երկու փուլերի։ Առաջի փուլը դա այն է, ինչ որ պետք է վերցվի տեղեկատվություն համապատասխան բանկից, իսկ այդ բանկը ՎՏԲ բանկն է, որը հանդիսանում է ՀԽՍՀ Հանրապետական բանկի իրավահաջորդը, վերցնի տեղեկատվություն քաղաքացու խնայողությունների վերաբերյալ։ Իմիջիայլոց տեղեկացնեմ, որ կառավարության որոշմամբ խնայողությունները դիտարկվում են մինչև 1993 թվականի հունիսի 10-ը ներդրված խնայողությունների մասին է խոսքը։ Ընթացակարգը ըստ Մարգարյանի տևում է մոտ 1 ամիս։ Այս տարի խնայողությունները կարող են ստանալ նաև 1942 թվականի դեկտեմբերի 31-ը ծնված անձինք, մարտական գործողությունների մասնակիցները, սահմանամերձ բնակավայրերի բնակիչները։ Զոհված զինծառայողի անվամբ արկա խնայողությունը կարող է ստանալ ընտանիքի անդամը։ Ես հիմա էլ ունեմ մի քանի, ասենք, կնիշկեք, բայց իմիջիայլոց դա կոպեկներ է, նույնիսկ ամոթել է գնալ ստանալ այդ կոպեկները։ Խնայողությունները վերադարձվում են մշակված բանաձևի համաձայն։ Սանդղակը նվազման հաջորդականությամբ է կազմված։ Փոքր գումարի դեպքում փոխհատուցումն առավել բարձր է։ Մեծ գումարի դեպքում նվազման հաջորդականությամբ գնում է, հասնելով 10,000 ռուբլու։ 10,000 եւ ավելի ռուբլի ունեցողների համար սահմանված է հստակ գումարի չափ 216,400 դրամ։ Ավանդի չափը բազմապատկում են 4-ով եւ գումարում 216,000 դրամ։ 20,000 ռուբլի խնայողության դեպքում մարդու այդ փոխհատուցման գումարի չափը հաշվում են հետևյալ կերպ. 216,400 դրամ, այսինքն 10,000-ը, ինչ որ ասեցի, եւ գումարած մյուս 10,000-ը անգամ 4 դրամ։ Այսինքն 10,000 անգամ 4 դրամ դա 40,000, այսինքն 216,400 գումարած 40,000, ստացվեց 256,400 դրամ, մարդ ունի 100,000 դրամ, նորից 216,400-ին գումարած գերազանցող գումարի գումար անգամ 4 դրամ, այսինքն 90,000 անգամ 4 դրամ։ 2006 թվականից սկսած 134,000 քաղաքացի է օգտվել ծրագրից։ Փոխհատուցված գումարի չափը կազմում է 21 միլիարդից ավելի։ Անի Աբաղյան, Մեհեր Դավթյան, Նոնա Գևորգյան, ABC Media։